Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Այսօր վերջապես էդ օրն ա, որ ես խոստացել էի խաղալ Roblox։ Անենց որ անցանք վիդեոյին։ Հիմա մենք խաղալու ենք Roblox և շատ-շատ հետաքրքիր խաղեր ենք խաղալու։ Ես ինչպես կարճ հոլովակում ես ձեզ ասեցի, որ դուք ձեր անունները ճամփեք, էլի, ուղարկեք, բայց այտենց մարդ չկար, բայց անենց որ կարող ենք էսպես էլ խաղալ։ Առաջուց որ կխաղանք, եկեք խաղանք, ուր ա էդի, հեշա, վայ մամա ջան, ահա, ժողովուրդ ջան, հիմա մենք կխաղանք և կտեսնենք, ամել, ասեմ, այս խաղի անունը Brookhaven է, բայց կներեք, այս վիդեոն այդպես երկար չի կարող լինել, այլ 6-7 րոպե ընդամենը կլինի, բայց հանկարծ չնեղվեք, որովհետև ես հաջորդ վիդեոներն էլ կփորձեմ շատ հավես անել։ Եվ ինչպես տեսնում եք, սա իմ սկինն է Brookhaven-ում, Brookhaven-ում էլի, հայր ջան, էսպես։ Հիմա տեսնենք, ըսկի ինչ կարանք անենք։ Ասենց կանք ըստը չէ, չնայած, հայրս, ինչպես տեսնում եք, Brookhaven-ը շատ ու շատ մարդիկ են խաղում, շատ գոհ են նաև, ես ինչքան գիտեմ, նրանք շատ գոհ են այս խաղից, բայց տեսեք, օ, շատ հետաքրքիր ավտո գտանք, որ այս ավտոն կարանք, ա, հայրս, կարող էսի կարանանք, ա, ժողովուրդս, ես հասկացա։ Եկեք այս ավտոն մի քիչ արագացնենք, այսենց, լավ, այսենց անենք, ա, չի լինում, ափսոս, ժողովուրդս, հիմա գնում ենք, որ այնտեղ քշենք մեր մեքենան։ Սրա անունը չգիտեմ, կարող եք կոմենտներում, ով գիտի, գրեն, էլի։ Օ, սա խի չի լինում, չեմ հասկանում։ Այստեղ ես գիտեմ, որ ըստե այսենց սղում ենք։ Հա, շատ հավես է, իսկ ովքեր խաղում են Brookhaven, կարող են գրել, բան, կոմենտներում։ Ինչպես տեսնում եք, ես տրուկ եմ անում։ Օպա, օպա, յա, հայրս, ստեղ ինչպես իմացաք, հայկական դրոշով տուն, էստեղ, օ, էս ինչ ա, կարող ես էստեղ են, ա, օպա, բայց ոնց է, ա, էս է, էն, հայրս, հիմա մտնենք տունը, տենենք ըսկի ինչ կա, չկա, այսենց անենք, ժողովուրդ ջան, օ, էս ինչ տեղ ա, օ, ես հասկացա, հայրս, էստեղ այսենց հիմա արագության տակ ելնելու ենք, ու այնտեղից էլ սաղալով իջնենք, բայց մեզ չէ, թռանք մենք, հայրս, ավելի լավ ա, ասենց գանք ներքև մեզ բան, էն սղարան, էն սղալու սամագատա ինչ ա, դրանք վերցնենք, որ կարանանք սղանք, հո առանց դրա չենք կարա մեկը սղանք, ժողովուրդ ջան։ Ընտրենք, թե որ գույնը, իսկ որը եկանենք, եկեք էսի, օպա, էն մնում ա սրանով կարանանք, օй, տորմոզ տուր, տորմոզ, էն այսենց ելնում ենք, այսենց, ու մնում ա գանք նստենք, այսենց, ի, նստի մեջ է, ապե, էն, всё, всё, գնում ենք, որ են վերևից իջնենք, շատ հետաքրքիր ա լինելու, տեսնե։ Լավ, հայրս ավել լավ ա, մենք սենց այս յանով հելնենք ու իջնենք։ Լավ, հեսա կշարունակենք։ Ժողովուրդ ջան, հիմա մենք շարունակում ենք, ինչպես տեսնում եք, մենք արդեն հելել ենք, հիմա եկեք այս կողմով, օ, այս ինչ, կանի, կանի, էլի, էլի, ախպեր։ Всё, հայր, եկեք, ես դե մի հատ հավես բան եմ տենում մի հատ։ Հետե ուր, այստեղով, էս ինչ ա կնոպկան, կարող ա պետք ա սեղմենք էս կնոպկային, որ կարանանք հայրս, կարանանք, էս ինչ ա, լավ, հələ գնացինք, յուհու, վաու, ա, Օ, յուպի, հո, լավ, այլս եկեք ելնենք, մի քիչ էլ ուրիշ խաղ խաղանք, թե չէ զարմանալի բաներ եղավ։ Այսօր երևի իսկականից կարողանանք 10 րոպե անենք այս վիդեոն, բայց անպայման լայք դրեք և բաժանորդագրվեք, ես համ էլ ձեզնից շատ շնորհակալ եմ, որ հասնել ենք 350 բաժանորդ։ Ես շատ շնորհակալ եմ ձեզ, ես շատ ուրախ եմ, ժողովուրդ ջան, և ես արդեն կսկսեմ ավելի հետաքրքիր վիդեոներ նկարեմ, եթե ամառը եկավ, և եկենք ամառվա, գարնան վերջը հասնենք 400 բաժանորդ։ Ես ձեզ հավատում եմ, դուք կարաք, ընդամենը մի հատ կոճակ եք սեղմում ու վերջ։ Եվ եկեք արդեն ինչ խաղ խաղանք, էստեղ իմ խաղերից օրինակ, ահա, եկեք, ժողովուրդ ջան, եկեք էս վերջին խաղը մի քիչ հետաքրքիր լինի, եկեք էս խաղը խաղանք, էս իմ խաղերից ա, ուղղակի ես էս ջամփինգը դա, ահա, հայրս։ Եվ արդեն հաջորդ վիդեոյում տարբեր խաղեր ենք խաղալ, բայց Roblox-ում չէ, արդեն իմ հեռախոսի միջի խաղերը, և շատ հետաքրքիր ա լինելու, ինչպես տեսնում եք, իմ էս զենքը շատ ու շատ հետաքրքիր ա։ Մտանք խաղ արդեն, գնացինք սրանց սպանելու։ Տենանք, ըսկի կարանք սպանենք, ըսկի հիշում ենք էս խաղի ձևերը։ Վայ, սպանեցին, վայ, մամա ջան, ընդամենը մի հատ տենք խփե։ Ես այն վաղ էս խաղում պրոֆ էի, այսինքն պրոֆեսիոնալ։ Չի մեռնում։ Բա, հայրս։ Ապե մենակ դու չէ։ Վայ։ Հայրս էս խաղը, ովքեր կցանկանան, կխաղան, ընդամենը գրում են FPS և արդեն կարող է դանակը նաև սրա կա։ Եվ արդեն շատ կբերեն, ինձ թվում ա կբերեն, ես սրա դանակն եմ խաղում և այս զենքը։ Վայ, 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 մարդ, էս ինչ ա լինում, սկի խաղալ չգիտեմ ես էս խաղը։ Давай, ай, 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 давай։ Հայրս էս տղան չի հասկանում, որ ես իրան հեսա շատ հեշտ կարամ սպանեմ, բայց հայրս էս, ուй, էսի լավ էլ զենք ունի հայր, ինչպես տեսնում եք։ Նաև այդ խաղի մեջ կարող ես չիթ լինել, նաև ինչպես տեսեք, ես սրան խփեցի։ Արդեն իրեք հատ խփել եմ, հոպա սրան խփենք, սրան ուզում էի խփել, բայց ինքը ինձ խփեց։ Հայր ջան, տենանք։ Всё, հայր ջան, մի քիչ խաղանք ու արդեն ավարտենք վիդեոն մեր։ Շատ հետաքրքիր։ Ասենց, ասենց։ Շատ լավ։ Եկեք մի հոգու սպանենք։ Օպա, օպա, է։ Ընդամենը ինձ պետք է մի հոգու սպանել, որ մենք հասնենք արդեն երկրորդ տեղը։ Եվ նաև կցանկանամ ասել, որ դուք բաժանորդագրվեք իմ ընկերների ալիքին։ Ես հետո այդ նրա իմ ընկերների ալիքների անունը ես ձեզ կգրեմ և դուք արդեն կբաժանորդագրվեք նրանց, որ նրանք էլ ինպես շատ հետաքրքիր վիդեոներ անեն և դուք նույնպես ուրախանաք։ Օպա, այ։ Տեսնենք։ Օ, հետևից նաև։ Էստեղ են երևի հայերս չգիտի, որ հետևից խփելը էդի վատ նշան է, ժողովուրդ ջան։ Որովհետև հեսա մեռնելու ենք։ Ոյ, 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 ջոգիկ։ Օպա, էս ով է ինձ տանում։ Ա, լավ է, երեխան սպանեց, էնի այս հայրս, որ 21 հատ է խփել, նա ինձ սպանել, ես ուղղակի կգժվեի, ժողովուրդ, բայց ինքը նրա բախտը բերեց ու ես նրան խփեցի։ Մի կողմից էլ ասում եմ, այդքան էլ հետաքրքիր խաղ չի, բայց դե խաղում ենք։ Ինչպես տեսնում ենք, արդեն ժամանակը վերջանում է և այդ պահին մենք հասցրեցինք խփենք 14 հոգու։ Եվ արդեն այսքանով ավարտենք մեր վիդեոն։ Շատ շնորհակալություն այն մարդկանց, ովքեր ինձ հետևում են, անպայման բաժանորդագրվեք, լայք դրեք։ Ցտեսություն։